Բարի լույս ձեզ, սիրելիներ, այսօր գեղեցիկ տոն է, այսօր հայրաքելական մայր եկեղեցին հիշատակում է Սրբոց Ղևոնդյանց քահանաներին, այսօր հետևաբար նաև մեր քահանաներիս հիշատակության օրն է, մեր տոնն է այսօր, և կարող եք շնորհավորել ձեր քահանաներին, յուրաքանչյուր մեկը մի փոքրիկ աղոթք անելով ձեր քահանայի համար. Այսօր սիրելիներ, ուրախությամբ է լցված մեր սրտերը քահանաներիս, որովհետև մենք ուզում ենք նմանվել Սուրբ Ղևոնդ երեցին և նրա այդ եղած հոգևորականներին։ Ուզում ենք նմանվել արիությամբ, քաջությամբ, պատրաստակամությամբ, ինքնազոհաբերման այդ դրսևորմամբ։ Այսօրվա ընթերցումը կարծեք թե խոսում է Ղևոնդյանց քահանաների մասին, մեզ էլ սովորեցնելով թե ինչպիսին կարող ենք մենք լինել, եթե Աստծո հետ միասին ենք քայլում, թե պատերազմի մեջ, թե խաղաղության մեջ։ Այսօրվա ընթերցումը, սիրելիներ, Սողոմոնի իմաստության 5-րդ գլխից է։ Դրա համար էլ նրանք տիրոջ ձեռքից պիտի ընդունեն արքայության վայելչությունն ու գեղեցիկ թագը, քանի որ Տերն իր աչով նրանց հովանի և իր բազգով պաշտպան է լինելու նրանց։ Տերը պիտի սպառազինվի իր նախանձախնդրությամբ և զինավարի իր արարածներին թշնամիներից վրեժ լուծելու համար։ Նա իբրև զրա պիտի հագնի արդարությունը և անաչառ դատաստանը պիտի դնի գլխին իբրև սաղավարտ։ Իր անպարտերի սրբությունը պիտի վերցնի որպես վահան և պիտի սրի բարգությունը որպես հատու սուսեր։ Եվ տիրոջ հետ համատեղ աշխարը պիտի պատերազմի անզգամների դեմ։ Ահա սիրելիներ, զրահավորվեցինք տիրոջով, թագը վերցրինք, վահան վերցրինք, սուսեր վերցրեցինք, բայց հանուն ինչի, հանուն այն բանի, որ հոգևոր մարտի մեջ ամուր լինենք, կարողանանք հաղթանակած դուրս գալ։ Ղևոնդ երեցը և իր եղբայրները նահատակվեցին, այո, մահացան, բայց հաղթանակած մահացան, տիրոջ սուսերով զինված կարողացան իրենց հավատքը պահել իրենց սրտերի մեջ, մեկ փոքրիկ քայլ անգամ հետ չնահանջելով։ Այսօր բոլոր հոգևորականներս այդպիսին ենք։ Մենք պիտի պատրաստական լինենք, նախանձախնդիր լինենք, մարտնչելու, ոչ թե արդակին թշնամիների հետ, այլ նախ և առաջ աներևույթ թշնամուտ է մարտնչելու, որովհետև ամեն խարտախություն և ամեն մոլորություն նրանցից է։ Ուրեմն պիտի խնդրեմ, որ դուք էլ աղոթեք մեզ զինվորյալ քահանայության համար, որպեսզի դուք էլ կարողանաք զորավիգ լինել մեզ, ոչ միայն ձեր աղոթքով, այլ նաև ձեր ներկայությամբ, ձեր տված ոգևորությամբ, որովհետև իսկապես սիրելիներ, յուրաքանչյուր մեկ հավատացյալ կարող է ոգևորիչ լինել իր քահանայի համար, կարող է սիրտ տալ նրան, ոգի տալ նրան և պատասխանը ստանալ նաև քահանայից։ Այլ կերպ ասած, մեկս մյուսիս օգնելով պիտի ամուր լինենք և ավելի ամրացնենք մեր մայր եկեղեցին, չէ՞ որ բոլորս այդ եկեղեցու անդամներ ենք։ Մեկս կոչված քահանայության, իսկ մյուսները կոչված որպես հավատացյալներ, ինչ որ ձևով ներկա լինելու և օգտակար լինելու։ Մեկ անգամ ևս շնորհավորում եմ իմ քահանա եղբայրներին Ղևոնդյանց տոնի առիթով և մաղթում եմ տիրոջ իմաստությունը, արդությունը և զգոնությունը իրենց հետ, համբերություն ձեզ սիրելիներ, և կարողացեք ձեր աղոթքով և ձեր շնորհով օգտակար լինել միշտ ձեր սիրելի հավատացյալներին։ Աստված օրհնի ամենքիս։